Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր մենք Արարատի մարզում ենք։ Այցելել ենք Արարատ համայնք, Մասիս, Սայաթնովա գյուղ եւ Ավշար գնացինք եւ մի քիչ առաջ դուրս եկանք Վեդից։ Շատ տպավորիչ էր եւ շատ շնորհակալ ենք վերաբերմունքի համար։ Վեդի էմոցիաները շատ-շատ էին։ Իհարկե Մասիսինն էլ էր շատ-շատ, քանի որ պատճառները գիտեք, այնտեղ մարդիկ բոլորը մի քանի ուղղությամբ պետությունը սխալ քաղաքականություն է տանում Մասիսում, համ իշխանության ուղղությամբ, համ տեղում բնակվող Արցախի հայերի, համ ընդհանրապես քաղաքի զարգացման ուղղությամբ։ Արարատում լավ հանդիպում ունեցանք նաև, որի համար շնորհակալ եմ արարատցիներին մեր, եւ քայլերթ արեցինք։ Վեդի քայլերթից վեդեցիներին եմ շնորհակալ, պատուհաններից, խանութներից, բոլորը շնորհավորում են եւ զգում էր, որ զգացում էր, որ փոփոխություն են ուզում։ Հետո նստեցինք ավտոբուս մի քիչ առաջ, երևի 4 րոպե առաջ, եւ տեսա, որ ազգային ժողովի նախագահ գցել է, որ ես Ռուսաստանի քաղաքացի եմ։ Չգիտեմ ոնց ասեմ, հեռվից գամ, մոտիկից գամ, ես Ռուսաստանի քաղաքացի չեմ, ես բացի Հայաստանի քաղաքացիությունից ուրիշ քաղաքացիություն չեմ ունեցել։ Երևի կյանքում Ռուսաստան ավելի քիչ եմ ապրել, քան օրինակ Անգլիայում կամ Շվեյցարիայում։ Այդ իսկ պատճառով Ալեն Ռոբերտովիչ, այդպիսի բաներ մի արեք։ Ձեզ էլ լավ օր։ Հիմա գնում ենք Խոր Վիրապ, այնտեղից էլ գնալու ենք բան, գնալու ենք այնտեղից էլ Արտաշատ համերգ անելու։ Համերգի եւ նաև ներկայացնելու մեր ծրագիրը Արտաշատ համայնքի համար։ Լավ եղեք։ Քիչ-քիչ եք հավաքվում, դրա համար կարող ենք մի քիչ ուշ սկսեի, բայց կարող եք հետո մտնել նայել։ Շնորհակալ եմ։